İçkiz gittik, ayı sor, ayı sor. Arap gibi, kanaker, zeytun, ıntanur ile avasıysan dataranu. Yevus resmume, gort, kriyatan gort, merkeleş, Valodya Avitisyan'ı nekatman. Gort asılıf, gort İrakan bunuytin derçi hası. Այսինքն այսօր ևս քննարկում է երկու ամիս հետաձգելու իր կալանդրը։ Մենք այդպես էլ չհասկացանք 4 ամիսների ընթացքում ինչ արեց քննիչը, ինչ քննչական գործողություններ կատարվեցին և ևս էլի երկու ամիս է պահանջվում։ Եթե արդարություն կա մեջդ, ուրեմն դատի ազնվապատվորեն։ Բարձր եք, ազատ եք Վալոդյա Ավիտիսյանին, Էրիկա, նրան այսպես մակի տակ պահելով դուք ավելի եք գազազիսում ժողովրդին, մեկը չեք լրացնելու ես, մենք միշտ դուրս ենք գալու ու միշտ պայքարին ենք, այսօր իրան բռնեք, վաղը ինձ կբռնեք, մեզ օրը են լսի, հետո, վայե, պրծնելի այս ամենի, չթե չէ։ Ազատություն, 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 դուք տեսեք, ենքան էլ լկտի ասել ու սրիկա ասել, ենքան էլ խրջները կործրել, որ հաշվի հարդար են տեսնում անգամ իրա կրծել որդուց։ Ավետիս Ավետիսյանի, երեխան ունի թույլավոր զոհ, ունի սրտի պրոբլեմներ, որ երկու տարի հետաձգել են իրա զորակոչը։ Բայց այսօր պարզվում, հա, առանց պատշաճ, ասենք սենց զննության եկալով պրիզիվի են տալել մարդուն։ Սա հաշի արդար, չի արդար, իհարկե հաշի արդարը։ Ես համոզված եմ, որ պատերի և ճաղերի հետևում իր ոգին էլ ավելի պինդ է, քանց այսպես ասած ազատության մեջ գտնվող ոմանց ոգին։ Չնայած մեծ առումով մենք բոլորս էլ բանտարկված ենք Հայաստան կոչվող քրեակատարողական հիմնարկում, սա հանրապետություն չէ, սա Հայաստան քրեակատարողական հիմնարկ է։ Վալոդյա, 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 Վալոդյա,